երբ որ ռուսական առաջին հեղափոխության ժամանակ սկսվեցին թուրք-թաթարական գրոհները հայերի վրա, մասնավորապես հայ-թաթարական բախումների մասին է խոսքը, ժամանակակից ադրբեջանցիների հետ առաջին բախումները, երբ նրանք հարձակվեցին հայերի վրա, նրանց ունեցվածքը խլելու նախ եւ առաջ այդ մտորումով, այս ժամանակ Տավուշի տեղանքի հայերի ինքնապաշտպանության կազմակերպումը հենց նա է նախաձեռնում։ Փաստորեն այն փորձը, որ ձեռք էր բերվել Արևմտյան Հայաստանում ազատագրական պայքար մղելու հարցում, նա կիրառում է արևելահայերի համար եւ շատ արագ ինքնակազմակերպում է այստեղի Ղազախ Շամշադինի ուղղությամբ հայերի ինքնապաշտպանությունը։ Շատ արագ հաջողությամբ այս ինքնապաշտպանությունը ապահովում է հայերի անձի եւ գույքի անվտանգությունը եւ բնականաբար զերծ է պահում հայերին, այստեղի հայերին թաթարական ջարդարարություններից։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։